zi, curând tu încerci ne sta la zi, vai legulo, iam angulo. Curând tu încerci ne sta la zi, vai legulo, iam angulo. Բարև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին անցնելը խնդրում եմ բոլորիդ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, որպեսզի ստանաք ավելի որակյալ և ավելի արագ տեղեկատվություն։ Հիմա կխոսենք այսօրվա դեպքերի մասին։ Նախ ասեմ ձեզ, այսօրվա դեպքերը բավական հագեցած են Հայաստանի համար հույսի նշույլ արտահայտող լուրերով։ Ամերիկայի վարչակազմը պաշտոնապես արտահայտվել է Պսակիի միջոցով, որ Արցախի Հանրապետության այն 7 շրջանները, որոնք Ադրբեջանը համարում էր իրենը, այս 7 շրջանները վիճարկելի են։ Ինչպես երեկ ես նշել էի, ԱՄՆ-ն չի ճանաչում ոչ միայն այս պայմանագիրը, որ Ռուսաստանը, Ադրբեջանը և Հայաստանը ստորացուցիչ կնքել են, նա նաև շատ անգամ մեսիջներ էր ուղարկում, որ չի ճանաչում նաև ռուս-թուրքական պայմանագիրը, քանի որ կրկին անգամ այն ստորագրվել է Թուրքիա և Ռուսաստանի կողմից ճնշելով և մասնատելով Հայաստանին։ Հիմա նրանք ավելի լուրջ են մտնում այս խաղի մեջ, քանի որ ես ինչպես երեկ նշեցի, Ադրբեջանը սպառնացել է ԱՄՆ-ին, որ եթե ԱՄՆ-ի դեսպանը շարունակի խառնվել Ադրբեջանի գործերին, Զանգեզուրի հարցով, Սյունիքի հարցով, դա իբր Ադրբեջանի տարածքն է, մենք դուրս կգանք խաղից և շատ չանցած եկավ շատ չոր պատասխանը, որը ԱՄՆ-ի նման երկրին ոչ մեկ, նույնիսկ ռուսը չի կարողանում կոշտ պատասխանել, ելուր մնաց Ադրբեջան նահանգը թուրքական։ Հիմա այս հարցին նաև շատ կոշտ են անդրադառնալու, ընդունեցին մի քանի հայանպաստ որոշում պարտադիր գերիների վերադարձի, Ադրբեջանի հանդեպ ճնշում գործադրելու և մի շարք հարցերում։ Սա դեռ խաղի սկիզբն է, ինչպես ես երկու ամիս առաջ նշում էի, խաղի սկիզբն է։ Ռուսական կողմը ոչինչ անդրադարձ չի անում, քանի որ տեսեք, շատ հետաքրքիր կերպով ռուսական կողմին դրեցին թակարդի մեջ։ Սպասեցին ընտրությունը անցնի, տեսնեն ով որտեղ է զբաղեցնում, ինչպես ես արդեն նշել էի, Լավրովը և մնացած էլիտան ռուսական ունեն եվրոպական կամ ամերիկյան անձնագրեր, բոլորի հանդեպ այժմ սահմանել են սանկցիաներ, ոչ թե արդեն ժողովրդի հանդեպ, մեկ է ժողովրդի հանդեպ, երկրի հանդեպ սահմանում են սանկցիա, ժողովրդն է սովից մեռնում։ Սկսել են ԱՄՆ-ն և Եվրոպան սանկցիաներ հայտարարել բոլոր ռուսական ղեկավարներին, այսինքն պրոկրեմլյան գործիչների, այդ թվում նաև Մարգարիտա Սիմոնյանի, որը մեզ շատ ուրախալի է, որտև ազգանունով հայ, բայց համարում է Հայաստանի թշնամի։ Հիմա այսօր նաև Ղազախստանը ահավոր ահաբեկված է, քանի որ Ղազախստանում, ինչպես ասել եմ մի իմ հաղորդումներից մեկի ժամանակ, բավական բարձր ինֆլյացիա է, ղազախական տենգեն համարյա հավասարվել է դրամին, և այս խառը իրավիճակին գումարած, ներքին կռիվները իրար գումարած, իմիջիայլոց երեք Նազարբայևը աղջիկները արդեն որոշել հեռանալ ընդհանրապես իշխանությունից, սկսել են սանկցիաներ որոշել սահմանել Ղազախստանի ղեկավարների հանդեպ։ Եվ այդպես էլ ասել են, ինչպես Ռուսաստանինը, մենք սահմանելու ենք ղեկավարների, հարուստների, օլիգարխների, ժողովրդին կեղեկիչների հանդեպ, որպեսզի ժողովուրդը չտուժվի։ Իսկ ես բազմիցս նշել եմ, որ Ղազախստանի էլիտան, հատկապես Նազարբայևի կլանը, նրա մեծ աղջիկը Դարգինը, նրա ամուսինը տղան, ամբողջ բիզնեսների մեծ մասը տեղափոխել են Լոնդոն։ Շատ հիանալի ձև է, չէ՞, այսպես են գրագետ ձևով միլիարդները պահում իրենց, ես սրա մասին բազմիցս անդրադարձել եմ։ Հիմա ասնենք Ռուսաստանի դեպքերին, բոլորը լուրջ սպասում են Պուտինի հայտնվելուն, բայց Պուտինը այդպես էլ չկա։ Իսկ ամենահետաքրքիրը Պուտինի մասոնական ընկերներից մեկը Մերկուլ Մենդել ազգանունով Մեդվեդևը իրեն հայտարարեց իբր հիվանդ, նա էլ գեղեցիկ կերպով, այսպես ասենք, ժողովրդական սղացրեց իրեն կորավ, ինչպես Պուտինը։ Իսկ Պուտինի անհայտանալը երկրում կարող է առաջացնել իշխանության, քանի որ Պուտինը Ռուսաստանում միահեծան իշխանություն է, նրա բոլոր հետևորդները չեն կարող լինել ղեկավար, որովհետև բոլորը ոչ մեկ չունիր այսպիսի ամուր կամք ու ռեյտինգ իրենց երկրում, իհարկե ռեյտինգ չակերտների մեջ ասված, մի խոսքով Պուտինն էր ահմատը, նրանից հետո բոլորը ուղղակի
շարքային վեցանոցներ են, ինչպես Հայաստանում Նիկոլը, Նիկոլին եթե սպանեն կամ մահանա կամ եսիմինչ լինի, նրանցից ոչ մեկ հաջորդները չի կարող հավակնել Հայաստանի ղեկավարի պաշտոնին։ Այսինքն եկավ մի անհատ Ռուսաստանի ձևով, դրվեց մի հանատ, որ անհատ, որ մյուսները չկարողանան նրա դեմ ձայն բարձրացնել։ Նույն սիստեմն է։ Դե Ռուսաստանում ինչ կլինի, կսպասենք մի քանի օր հետո կբացվի, քանի որ զարմանալի է, որ Պուտինը նույնիսկ իր ժողովրդին չի շնորհավորել, ընտրության համար չի շնորհավորել, ոչինչ չեն ասել։ Բոլորը լուր են, ինչ որ պահի են սպասում։ Ռուսաստանում հերթական անգամ երեք ընկել է ինքնաթիռ, կրկին անգամ Խաբարովսկի մոտ, սա արդեն երրորդ ինքնաթիռն է, թող չկծեն, ես իհարկե ցավակցում եմ հասարակ մարդկանց, որոնք զոհվել են, բայց սա թող չսարքեն իբր տերոր, իբր այլ բաներ, քանի որ երկիրը կործանված է, իսկ ինքնաթիռը օդ է թռչում ան 26 ինքնաթիռ, որը բավական հին է։ Եվ բնականաբար այդ ինքնաթիռով թռչող մարդիկ պետք է ունեն շատ մեծ ռիսկ մահանալու։ Շարունակելով թեման, ասեմ, որ ադրբեջանա-թուրքական սահմանին բարձացող բավական մեծ զինվորական զորքերի քանակը, Ադրբեջանը փորձում է այստեղ խաղալ իբր հաղթանակող, բայց սա իրեն վերջին քայլն է, որտեղ էլի երեկել եմ նշել, խոսքս հիշեք, Իլամին որպես հիմար ղեկավար զոհ է տալու Էրդողանն ու Պուտինը հանուն իրեն շահի։ Սա իրականություն է, Պուտինին լսեք, ես բազում անգամ ասեմ, նա հայազգի թշնամին է, բայց նա վերջապես ԿԳԲ-ի ղեկավար մարդկանցից է, նա լավ խոսք ասեց երկուսի մասին, ասեց երկու երկրների, այսինքն Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարները միամտաբար շատ սիրում են կամերաների դիմաց իրենց նկարահանվել, իրենց ձև տալ եւ այլն։ Այս սա որ լսեք, դուք կհասկանաք, որ երկուսն էլ իրեն թակարդի մեջ են, երկուսն է նույնանման մարդ են, երկուսն է իրենց անձնական ամբիցիաներով գնացող, կարող են սխալվել, զոհեր տան եւ այլն։ Հիմա քանի որ խաղի կանոնները փոխվում է ի օգուտ արևմտյան ուժերի, դեռ չասեմ հայերի, որ դուրս չգա, ասենք օրենքները ընդունել են, ես միշտ կրկնում եմ, հավատում եմ օրենքին այն ժամանակ, երբ նա արդեն ստանում է ուժ, այսինքն իրագործում է, եթե չէ դառնում է սևրի պայմանագիր, մնում է դարակներում։ Ահա այսպիսի պահերին շատ կարևոր է, որ Հայաստանը չունի դիվանագիտական ցավոք սրտի, ոչինչ չունի հիմա Հայաստանը, կարողանան որևէ հարցով գոնե Ամերիկայից ստանան ինչ-որ դրական տեղաշարժ, կարողանան դիմել ԱՄՆ-ին և ԱՄՆ-ից ստանան դրական արձագանքներ, բայց քանի որ ցավոք սրտի ղեկավարությունը ռուսաթուրք շպիոն է, մենք նրանցից ոչինչ չենք սպասում, միայն մնում է Աստծուն աղոթենք, որ ԱՄՆ-ի և Արևմուտքի արածը հասնի տեղ։ Եվ ասեմ մի փաստ, որը շատ հետաքրքիր էր, քանի որ առաջ սա էլ քաղաքականության, եվրոպական և արևմտյան շորն է, քանի որ առաջ ցույց էին տալիս իբր թե ԱՄՆ-ն ու Ֆրանսիան վիճել են, ես իմ ավստրալիան Սուզանավերն է հետ ուղարկել եւ այլն, շատ գեղեցիկ կերպով հարթվեց։ Սա ամբողջը հենց այնպես չէ, սա կազմակերպված էր շատ գեղեցիկ ձևով, որպիսի մի պահ թվա թե ինչ հարցերի համար էին սա կառույցը արել, մենք շուտով կտեսնենք արդյունքները, որտեղ քաղաքականության մեջ հենց այնպես չեն վիճում, հենց այնպես երկու օր հետո չեն միանգամից իրար հետ համագործակցում, ներում, սիճում եւ այլն։ Հենց այնպես չեն կրվում։ Հիմա շարունակենք դեպքերը նաև եկած ԱՄՆ-ից, ԱՄՆ-ից լուրեր են գալիս, որ Ամերիկայում գաղտնի բանակցություններ են գնում Իսրայելի և ԱՄՆ-ի միջև Իրանի ռազմական պոտենցիալի ատոմային զենքի չափով։ Բանակցությունների հիմնական նպատակը, ինչպես տեղեկացնում են, ոչ թե Իրանին վնաս տալն է, այլ ընդհակառակը, այնպես անել, որ եթե տարիներով նրանք փորձում էին Թուրքին ու Իսրայելին ստեղծել մի ընդհանուր երկիր ընդդեմ բոլոր մնացած երկրների տարածաշրջանի, զգացին, որ Թուրքիան կցեց, այսպես ասած, հենց ԱՄՆ-ին, Արևմուտքին և Իսրայելին, կցեց ուղղակի, քանի որ Իսրայելի բոլոր տերորիստների ղեկավարները թուրքերն են, գումարը թուրքականն է, զենքը թուրքականն է, արդեն ապացուցված է սա, բազում անգամ նշել եմ, հենց իսրայելական միջոցներն են ապացուցել։ Եվ հիմա ուզում են որպես տարածաշրջանի գեր ուժեղ երկրներից մեկը, որը բավական նորմալ երկիր է, համենայն դեպս մեր համար, Իրանը, Իրանին գոնե հաշտեսնեն Իսրայելի հետ, որպեսզի կարողանա Իրանը կանգնեցնի ռուս-թուրքական այս ընդհանուր եղբայրությունը։
Տեսնենք ինչով կավարտի, ինչ ընթացք ստանա, բայց այսօրվա դրությամբ, որ Իրանը զորքեր է կուտակում եւ Ադրբեջանից հնչում են հիմար հայտարարություններ, իբր Իրան չկա, հեսա հյուսիսը կգրավեն, այնպիսի բաներ են հնչում, այնպիսի տպավորություն է, ոնց որ իրոք Հայաստանի ղեկավարությունը լինի։ Ինչ որ Հայաստանի ղեկավարությունն են հիմար խոսում, նույնը խոսում են նրանք։ Ուղղակի պահի տակ նրանք կարողացան, ես էլի եմ կրկնում, նրանք կարողացան ռուսական օգնությամբ եւ ԱՄՆ-ում Ռուսաստանի դրածո իրականում Տրամփի ձեռքով ԱՄՆ-ի մի շարք տարածքներ, ԱՄՆ-ի ոլորտում գտնվող նվեր ստանալ, այդ թվում Չադը, Լիբիան, Սուդանը եւ Սիրիան, նաեւ Արցախի մեծ մասը։ Բայց սա շուտով ետ է գալիս, քանի որ Սուդանից արդեն ես նշել եմ, ամիս ու կես առաջ ռուսներին վտարեցին ուղղակի ամերիկացիք, Սուդանից վտարեցին, Աֆղանստանից ընդհանրապես են հեռացել, զորքերը հասել են արդեն Տաջիկստանի սահման, Սիրիայից ստեղծել են միջակ փողով, որ թուրքերին վտարեն, հետո բնական է ռուսներին կվտարեն, հիմա հերթահասել է Արցախին։ Տեսնենք ինչքանով լուրջ կլինեն ամերիկյան գործիչները կամ արևմտյան, ես ուղղակի բոլորս միասին ուզում ենք, որ վերջապես ազատվենք ռուսական այս ճնշող, այս խուլիգանական սուտ մարդկանց լծից, որ միշտ ժողովրդին կերակրում են սուտ լուրերով։ Դրա համար էլ իրենց նշանակած մարդիկ նույնը անում են Հայաստանում, բոլոր 4-ը։ Այս պահին խոսում ենք այս իշխանության մասին, որտեղ այն 3-ը իհարկե թշնամի են, բայց հիմա նրանք չեն։ Սա նրանց հաջորդն է։ Այսպիսի փաստեր կան այս ժամին, եթե լինեն ավելի հետաքրքիր նորություններ, կունենանք երեկոյան եթեր։ Առողջ եղեք, ստեսություն ձեզ։